fromage en allée. Ah, c'est plus tellement. Thank you.
учат слова, учат в школе, учат в школе, учат в школе. Книжки добрые любить и воспитанными быть. Учат в школе, учат в школе, учат в школе. Книжки добрые любить и воспитанными быть. Учат в школе, учат в школе, учат в школе. Ходить восток и юг, рисовать квадраты круг. Учат в школе, учат в школе, учат в школе. И не путать никогда острова и города. Учат в школе, учат в школе, учат в школе. И не путать никогда острова и города. Учат в школе, учат в школе, учат в школе. Про глаголы, про тире и про дождик на дворе. Ciana le finesco artna numena cignejaco a cavarne catur interchum atarine hiurcanchum atarovam propcoiev antref atarovas rescan iev ale atarov artuk netatiki iev aknocne papiki ies atarnem haikakan. Հայ ստարերի արքան, ես արյուցն եմ ու արձիվ, անհամար ասկեր անդիվ, ես ասպետն եմ կաճաժի, ալիքներն եմ ծովելի, ես ադարն եմ հայկական, հայ ստարերի արքան. Ավելի աշխուժ անցնում։ Մենք մեր դասարանում, եթե ուշադիր էիք երեխաներ, առավոտյան ձևավորել ենք պարտեզի պատը։ Որ պատն է գա, որոնց նայում ենք, ահա, տեսնում ենք։ Աննի ջան, ի՞նչ ես տեսնում այնտեղ։ Ահա, Աննի, ի՞նչ կարող ես ասել։ Ինչ են խորհրդանշում աղավնիները։ Ո՞վ կարող է ասել աղավնիները ինչ են խորհրդանշում։ Խաղաղություն։ Իսկ այդ խաղաղությունը մեզ համար ո՞վ է ապահովում։ Զինվորները։ Այն զինվորները, որ մենք կարողանանք այսօր այնտեղ թագավորին ընդունել մեր դասարան։ Ուրիշ, դու ինչ ես տեսնում անում։ Լավ, եկեք կրկին տեղափոխենք մեր պարտեզը։ Անին անան շեղվեց։ Պարտեզում այն ինչ ենք մենք տեսնում։ Անգելինը ինչ ես տեսնում։ Արեքակից բացի այն ինչ ենք տեսնում այդ։ Մոնտեն բան չի տեսնում։ Եթե երեխաները ուշադիր լինեին, սեպտեմբերի 1-ից մինչև հիմա մեր ամփիգները կախած են, բայց ոչ մի անգամ ոչ մեկը չեք բացել, ոչ էլ դուք։ Ինչ եք անել գրել։ Ոչ մեկին հետաքրքիր չի եղել։ Ես այնտեղ գրել եմ Լուսի, Լուսի, Հավատի և Մուսահության, Տաճարանի Փիլեք, Միջնակարգ, Դ6։ Այսինքն, եթե դուք եկել եք այս դպրոց, այս դասարան, ուրեմն դուք գտնվում եք Հուսալի ձեռքերում։ Այստեղից դուրս եք գալու Հուսահովա, դիտելով լիճը։ Առաջ անցնենք։ Ուրիշ, անծանոթ, մեզ էլ ինչ եք տան այնտեղ Եվա։ Չեմ, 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 չե
ձայնավոր բաժան։ Հա՞։ Եկե սամար դժվար է դա։ Դժվար։ Դա՞ն է։ Հա՞, շատ դժվար է։ Շատ։ Հոսի։ Շատ դժվար է։ Այո, բանի համար շատ դժվար է։ Դժվարությամբ է դա։ Ձայնավոր է բաժան։ Ինչու՞ն է թե դա։ Հիմա եկե դեք ինչու՞ի եք Ուխունի երկը երկենք, որ պարզենք։ Եկեք ենց երկի բարելից իշեք։ Հնչունը ո՞ր տեղ է հնչուն։ Երկու։ Օդու։ Օդու հնչում է հնչունը։ Իս երկ է տարդարում այդ հնչունը։ Որից հիշում է։ Որ գրում է։ Այո, երկ որ գրում է, դարում է տար։ Իսկ երբ որ հնչում է, դա հնչում է, օդում հնչում է։ Կարող ենք երգել։ Այո։ Գիտեմ, որ կարող ենք, ասում եք մեր երգը։ Դասարանը շինում է զարդարված։ Իսկ դասարանը զարդարված չէ, ասում զարդարված է։ Ուրիշ։ Ուրիշ։ Օրինակ գալիք տարբերություն չես տեսնում։ Ուրեմն ամեն օրը դես է դասի գալիք։ Ամեն օր այդպես է դասի դասի։ Այդպես չես գալիս։ Առաջին անգամ։ Իսկ ես ամեն օր այդպես ո՞ր ասել։ Ասա։ Իհարկե, ամեն օր մենք այդպես գեղեցիկ չենք ասում։ Ճիշտ է։ Դե հիմա պատրաստվում ենք, որպեսզի կարողանանք երգել հնչյունի երգ։ Շատիվ չենք գողում հանդրդի ասել, ապա հոսկսվով բարել,
Ալ Չեմ հարցնում ոչ մեկի, եթե ձեր չտեսնեք։ Ակավա։ Ակավա։ Ամ Ալեքս։ Ատոմեկինա։ Արուս։ Ալեքս։ Միշի, դու ոչինչ չես կարողացել։ Ոչ։ Լռի։ Դու ոչ մի բան չես կարողացել։ Չեմ ուզում։ Արևածաղի, աննա։ Աղջի։ Էնա։ Արծի, հո։ Արծի մեր ուզում ասում բանեք, մնչեցում։ Այո։ Ինչ կարող եք ասել այստեղ, որ սրան բոլորը հասմիկին չէ՞։ Այսքան ապահով բաներ են բաներ։ Այերի շարան, ինչ է այդ ակ, իսկ ով է այդ ակ, ով է ճանաչում նրան։ Դուք ճանաչում ես երեխաներ։ Ո՜ւ։ Այսօր մենք ճանաչում, պիտեք ճանաչում։ Հիմա կպարզենք։ Ես ճանաչում եմ, ունեք Հայարի երեսնու զինվոր, ատարն եմ ես հայտավորություն անգանում են։ Ինչ են անգանում։ Այո, հայտուբեն։ Այո, այո, հայտուբեն։ Այդ հակավորություն Ալեքս ում հետ ես բնակվում, ովքեր ենք ես պաշտպանում։ Ահա, ներ քանի հատ էին զինվորները։ 30 Այո, դու էի 30 Հաջարի զինվոր։ Ինչ է դակքիր է։ Ալեքս, ես բան չում ես ասել, հակավոր։ Չեմ ծարող գնակ հակավորությունը։ Ինչես ասում ես ամենաշատ։ Դեպի ինտերնավորությունը կզանոթանանք նրա երկտիկանյուների։ Նա բացել դուրը, որ մենք մտնենք։ Ընկեր Գրիգորյանը մեզ կօգնի, որ մենք մուտք գործենք հայոց այբուբենի թակավորությունը։ Երեխաներ, այո, ես ձեզ կօգնեմ։ Մենք ներս կգործենք այդ հայոց թակավորության ողջ անունները։ Տեսնենք, թե այնտեղ ինչ է կամ։ Բայց ինչ է, Ալեքս ջան։ Մինչև ես ներս մտնեմ, ես չեմ կարող ասել, մեր այս փոխվեք։ Ինչո՞ւ ասեմ։ Ինչ լավ է, հայրա, բայց ճիշտ է մենք, որտեղ են գտնվում։ Սիրելի չեն, ես սերել եմ։ Ինչ ես լսում, Գանի։ Որտեղ եմ ես գտնվում։ Սիրելի չեն, ես ասում։ Սիրելի չեն, ես սերել եմ բանալի, որ ձեզ կօգնի բացել այս փոխվեքը, խնդրեմ։ Հիմա մենք այս բանալի օգնությամբ երեխա տվացենք այս փոխպետը։ Ձեզ հետ ակնքիր է, չէ՞։ Դուք չգիտեք ինչ է այնտեղ հատնված։ Ես էլ չգիտեմ։ Տեսնենք ինչ են այնտեղ հացրել մեզ համար։ Ես նույն
Վերածվեցինք ձիուն, ինչ ստացանք։ Երազի։ Դա ինտեղ ասենք ու ինչ ստացանք դեղատուն։ Եթե դեղը, ասա արի միջոցով դեղատուն։ Դեղատուն։ Իսկ արելը միասնելը ծաղկի մենք կստանում չացրելի արևար ծաղկի։ Սղոցածուկ։ Ճիշտ է։ Գետերը գետաբերել է շարման շարականություն հոգներում համար։ Երեխաներ, եթե դուք ուշադիր եք, մենք դասարանում տեսնում ենք, մենք ունենք հերոսներ, մեզ մոտ է։ Լավ չենք ասում ոք է, որովհետև ունենք է, պետք է պատասխանենք։ Սկսենք։ Ո՞վ է սկսում առաջինը։ Ինչ գեղեցիկ է։ Չէ, մենք համերգներն ենք սկսում։ Սկսում ենք համերգների շարանը։ Առաջինը ապրանքից։ Ոչ։ Ատի։ Ոչ։ Ատի։ Յուրաքանչյուրը ես կարող եմ գրել այստեղ, չէ՞։
ցենտալու մեկ այ գծապատկեր։ Մաք ինչ է գծապատկերին ցուցտալու։ Մենք կրկին կսովորել ենք այս մեկ դուրս։ Ինչ ենք տեսնում նա։ Վերջակետ։ Վերջակետ։ Երկու կետ, որը կանվանենք վերջակետ։ Ինչ գծապատկեր է։ Գարնի։ Վրաճա։ Իսկ ինչից իմացավ ու նախադասություն։ Որովհետև այո, վերջում նշված է վերջակետ։ Եթե մենք տեսել ենք վերջակետի նշանը, ուրեմն սա նախադասություն է։ Ո՞վ կարող է այս գծապատկերի նման նախադասություն կազմել։ Շատ արագ։ Երկու երեք նախադասություն ունենք։ Ալեքս։ Արանը վարում է մեքենա։ Արանը վարում է հեծանի։ Արանը հեծանի։ Արամ շատ արագ է։ Մեր դասարան այո փոքր է մեր։ Մեր ակակաուրի բաթը, որ մեր դասարանը է շատ դուր գա, նա մտնի մեր դասարան, այլ մեր դասարանից դուրս չգա։ Քեզ ուր է եկել մեր դասարանը։ Դու մնալու ես մեր դասարանում։ Մենք այսօր սովորեցինք անմիջին տարը եւ հերթականության ա Թակավորի մնացած բոլոր զինվորները 38, հեսքով կմտնեն մեր դասարան, սիրելի երեխաներ, դուք նրան այսպես ջերմ կընդունեք, չէ՞, որ նրան ձեզ սիրեն, ձեզ հետ ընկերություն անեն, որ դուք կարողանաք նրանց օգնության ճանապարհորդել, ուր ասես գնալու օվկիանոսի հատակ, ուր ասես, միայն թե դուք սիրեք այդ ա Թակավորին իր 38 զինվորներով, կսիրեք իրենց, որ նրանք էլ ձեզ սիրեն։ Հասկանալի՞ է։ Այո, նա մենք ատարի դոկտը։ Այն գեգերի քորյաս։ Ասա, նա է ջան։ Բանու։ Ինչ։ Զինվորներ գա։ Ուզում ես զինվորներ գա։ Այո։ Չէ, դե զինվորներ։ Դե զինվորները ունացում գալու են։ Ահա զինվորներ։ Այո։ Այո, նա չի գալու։ Ես ուզում զինվորները հերթո։ Հերթո մտնել են մեր դասարան։ Իհարկե։ Պետք է շատ լավ ընդունենք այդ զինվորները։ Չեն։ Ո՜վ։ Ո՜վ։ Բե
գործը չտարածվի։ Մենք ահ թակավորի պատվին ունենք նաև երգ, չէ՞ երեխաներ։ Այո, այո։ Դե, երգենք նաև ահ թակավորի։ Այո, տարերը։
ואין הבטל, אנגר נר סוסגל, מצהם תסה ורחורי ורחור. מצופו קרצקצקי, המנס ילנק פרי, מצהם תסה ורחורי ורחור. המנס כברנק, קצת קנק, עד שצה, עד שצה. המנס כירקנק, כגות צ'נק, היי, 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 עוד הברנק, קצת קנק, ורובר. Metan pese urach ore as. Dare tatseko aisor, deche momera polor. Metan pese urach ore urachor. Machtank ner parigudan, anger ner uparegam, metzham tese urachore urachor. Amenas gebarenk, gezatkenk, atsch, zah, atsch. Amenas geirkenk, gekotchenk, hey, hey, hey. O gebarenk, gezatkenk, ver uvar, metzham tese urachore as. La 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 la. Se urach ore as.